Կրթության և գիտության ոլորտը մեր երկրի համար նույնքան կարևոր է, որքան պաշտպանությունը։ Այս մասին այսօր օգոստոսի 28-ին Կրթության և գիտության նախարարություն այցի ժամանակ ասել է հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Հանդիպման ընթացքում նախարարության աշխատակիցները նախագահին զեկուցել են ուսումնական տարվա նախապատրաստական աշխատանքների մասին, ներկայացրել մանրամասներ միջնաժամկետ և երկարաժամկետ անելիքների վերաբերյալ։ Լրատվամիջոցների ներկայացուցիչներ ներկա չէին։ Հանդիպման մանրամասներն ասուլիսի ընթացքում ներկայացրեց նախարար Արմեն Աշոտյանը և ասաց, թե ոլորտի վերաբերյալ ինչպիսի հանձնարարականներ է ստացել նախագահից։ Աշոտյանը չհամաձայնեց ասուլիսին ներկա լրագրողի այն տեսակետի հետ, որ այժմ կա հասարակական ընդվզում ուսման վարձերի վերաբերյալ, այլ ասաց, որ կան խմբեր, որոնց հետ անձամբ մի քանի անգամ հանդիպել է։ Նախագահի հետ հանդիպման ընթացքում ուսման վարձերի թանկացման հարցը ևս քննարկվել է։ Նախագահի հետ հանդիպումը մեծ խթան էր, որպեսզի գալիք ուսումնական տարում էլ ավելի մեծ եռանդով աշխատենք, եզրափակեց նախարար Աշոտյանը և շտապեց Կոտայքի մարզ, մասնակցելու հանրակրթական դպրոցների մանկավարժների օգոստոսյան խորհրդակցությանը։ Տաթևիկ Ղազարյան, Սարգիս Բուլղադարյան, CivilNet.